Շարունակելով թեման, հանրային քննարկման դրած ի դրաֆտում առնվազն մինչև 3 չի առաջորը եղած բոլոր կարծիքները եղել են նախաձեռնությանը դեմ։ Լցոնումների բանի մասին չեմ ասում, հարցում եի ուղարկել Տիկի նախարարին, թե այն ինչ նամակ է, գրություն է եկել նախարարություն, որի հիման վրա նախաձեռնվել են։ Ստացել եմ մի պատասխան, որ չեն կարող տրամադրել տեղեկություն հղում տալու տեղեկատվության ազատության մասին օրենքի մի կետի վրա, որտեղ ասում է, չեն կարող տեղեկություն տալ, որը խախտում է մարդու անձնական և ընտանեկան կյանքի գաղտնիությունը, այդ թվում նամակագրության հեռախոսային խոսակցության։ Ես կրթության նախարարությանը Սիրիայի նամակների մասին չէի հարցրել։ Ես հարցրել էի մի նամակի մասին, որը պաշտոնապես իբր մուտք է գործել ձեր նախարարություն, որի հիման վրա այսքան աղմուկ հանած նախարարությունը առաջ բերել։ Հարցը, ինչու պատգամավորական իրավունքների խախտում է կատարվում կրթության գիտության սպորտի մշակութային նախարարության կողմից սխալ հղում տալով տեղեկատվության ազատության մասին օրենքի վրա և սահմանադրության դրույթների վրա։ Դուք պարտավոր էիք իմ գրավոր հարցին գրավոր պատասխանել, ընդ որում ըստ օրենքի կետ առ կետ, ամեն կետի համար առանձին։ Պարոն Մանուկյան, եթե կարծում եք, որ որևէ կերպ խախտված են ձեր իրավունքները, կարծեմ կա ամբողջ գործիքակազմը այդ իրավունքների խախտման մասով համապատասխան ընթացակարգ նախաձեռնելու, նախարարությունը երբևէ չի հայտարարել, որ որևէ մեկից որևէ գրավոր դիմում կամ նամակ է ստացել, և խոսքը գնացել է այն մասին, որ ամենատարբեր ձևաչափերով, ամենատարբեր քննարկումներում մասնագետների կողմից բարձրաձայնվել է առարկայի անվան հետ կապված հարցը, և հետևաբար այստեղ ամեն ինչ ավելի քան պարզ է, եթե ձեզ հետաքրքիր է ովքեր են այդ մասնագետները, ապա կարծում եմ մենք ապրում ենք այնպիսի երկրում, որտեղ յուրաքանչյուր մասնագետ կարող է իր կարծիքը արտահայտել և նախաձեռնություն ցույց տալով ուրեմն հանդես գալ։ Նախարարությունը ներկայացրել է նախագիծ, որի հեղինակը ինքն է, և պարտավորված է այդ նախագծի ներկայացման պարագայում ներկայացնել բոլոր հիմնավորումները և պատասխանել բոլոր հարցերին։ Մասնագետների թիրախավորումը, հաշվի առնելով այն անառողջ մթնոլորտը, որը ձևավորվում է կոնկրետ ուղղորդված շրջանակների կողմից, անթույլատրելի է։ Ու ես չեմ պատրաստվում որևէ մասնագետի անուն տալ, որը կհայտնվի այն նույն իրավիճակում, ինչ որ հայտնվեց պատմության դասագրքի հեղինակը, որի անձնային թիրախավորումները և ամենատարբեր հարցակումները մինչև այսօր շարունակվում են։ Այնպես որ, եթե թիրախ ենք փնտրում, այդ թիրախը կանգնած է այստեղ, ձեր բոլոր հարցերը կարող եք ուղղել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Իկեր Անդրեասյան, որ գնաք նախարարություն, խնդրում եմ քարտուղարության ասեք իմ գրավոր հարցումը, մի հատ նորից վերընթերցեք։ Ես չեմ ասել կրթության նախարարությունը, ես ասել եմ Նիկոլ Փաշինյանը կոնկրետ ելույթից հատված, որտեղ ասում է տեղեկացել է, որ կրթության նախարարություն գրավոր դիմում է, նամակ է գնացել, դրա վրա հղում տալով եմ ես հարցումս ուղարկել։ Ինչ վերաբերում է թիրախավորմանը, որևէ մեկը չի թիրախավորում, նորից կարդացեք մեկնաբանությունների իդրաֆտում, մասնագիտական մանրամասն քննարկում է այնտեղ ծավալվել։ Թիրախում իրականում հայտնվել է հայ ժողովուրդը, հայ ժողովրդի պատմությունը, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի քաղաքացին, երբ որ նման տոտալ ձևով փորձում են ամեն ինչ ձևախեղել։ Պարոն Մանուկյան, ձեր կարծիքն է, եթե բացեք իդրաֆտը կտեսնեք բազմաթիվ լատինատար գրառումներ, բազմաթիվ ոչ հայալեզու գրառումներ, բազմաթիվ նույնիսկ հայ հոյանքներ, և անվանել դա քննարկում կամ որևէ ռացիոնալ դիտարկումներ, ես շատ կդժվարանամ, և ընդհանրապես կդժվարանամ հասկանալ, ինչպես է հայրենասիրությունից խոսում մարդ, ով որ նույնիսկ հայերեն չի գրում։ Ինչ վերաբերում է փաստարկներին, որոնք բերվում են, մենք դրանք շատ մանրամասն դիտարկում ենք, և հենց դրա համար էլ դա հանրային քննարկման հարթակ է, որ այդտեղ ներկայացվեն տարբեր դիրքորոշումներ և կարծիքներ։ Ժամկետը կլրանա, կամփոփենք և կձևավորենք մեր վերջնական պատկերացումը։ Շնորհակալություն։